Սպորտուն ամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես առավոտ բարեգործական հասարակական կազմակերպությունը հանրության է ներկայացրել իր կատարած աշխատանքները։ Կայացել է նաև կազմակերպության շենքի պաշտոնական բացումն ու հաշվետվությունը։ Միջոցառմանը ներկա է գտնվել Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Առավոտի ղեկավարն ու Լոռու մարզպետը փոխադարձ շնորհակալագրեր են հանձնել միմյանց։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Հարավոտ հասարակական կազմակերպության հյուրերի թվում էր նաև Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, մինչ կատարած աշխատանքների հակիր ճամփոփումը կազմակերպության շահառու երեխաների մասնակցության մշակութային մաս ներկայացվեց։ Երկասմունք ու պար այն երեխաների կողմից, ովքեր հայտնվել են կյանքի դժվարին իրավիճակներում։ Հարավոտ հասարակական կազմակերպության ղեկավար Մարգարիտա Շահվերդյանը մարզի ղեկավարին ներկայացնում է իրենց կատարած աշխատանքները, խոսում նաև ապագա պլաններից։ Կազմակերպության աշխատանքային ծավալը բազմապրոֆիլ է։ Հարավոտ նոժանդակում է ռիսկի խմբի ընտանիքներին, այն ընտանիքներին և երեխաներին, որտեղ հատուկ հաստատություններից ընտանիք են վերադառնում։ Առավոտը հոգում է նաև երեխաների իրավունքների պաշտպանության համակարգի իրազեկվացության բարձրացմանը հասարակության մեջ։ Մյուս խնդիրը մեր հատուկ հաստատություններ երեխաների հոսքի կանխարգելումը, մյուսը մասնագետներ, որ աշխատում են երեխաներին մասնագիտական ծառայություն իրոք մատուցեն, դրանք մասնավորապես ասենք հոգեբանական ծառայություններին է վերաբերվում, որ վերապատրաստումներ ենք իրականացնում։ Մի խոսքով այս ուղղությամբ և կարող եմ շարեմ ասեմ, որ բազմաթիվ այդ նման ծառայություններ ենք մենք մատուցում։ Հարավոտի շահառուների թիվն այսօր 100-ից ավելի է, որոնց հետ ակտիվ համագործակցում է կազմակերպությունն ու օգնություն ցուցաբերում, իսկ միայն գրանցվածների թիվը 600 է, որոնք առավոտի միջոցով հասել են իրենց նպատակներին։ Մարգարիտա Շահվերդյանն ասում է, որ իրենք յուրաքանչյուր հաջողություն գրանցել են նաև ընկերների, բարեկամների ու աջակիցների հետ միասին, նրանց հետ, ովքեր առավոտի կողքին են եղել ցանկացած հարցում և աջակից ցանկացած խնդրում, այդ թվում է նաև Լոռու մարզպետարանը և շատ այլ միջազգային կառույցներ, որոնց հետ աշխատում է առավոտը։ Առավոտ իր աշխարհագրությունն արդեն իսկ մեծացրել է, ընդգրկում է ոչ միայն Լոռու մարզը, նաև Շիրակի մարզը։ Լոռու մարզպետը կազմակերպության աշխատանքները չափազանց կարևոր գնահատեց։ Անկեղծ ասած, շատ դեպքերում մենք համեստորեն լռում ենք և չենք բարձրաձայնում հասարակական կազմակերպության աշխատանքների մասին, բայց բոլորս քաջ գիտակցում ենք, որ կյանքի դժվարին պայմաններում հայտնված ընտանիքների և երեխաների աշխատանքով է զբաղվում հիմնականում հասարակական կազմակերպությունը, որը մեր իրականության մեջ շատ կարևոր է, և ամենակարևորը, որ կազմակերպությունը ոչ միայն դեպքերի հետևից է գնում, այլ փորձում է նաև դեպքերը կանխել։ Մարգարիտա Շահվերդյանը մարզի ղեկավարին ներկայացրեց նաև ապագայի անելիքները, խոսելով հեռանկարային աշխատանքներից։ Պետք է զարգանան, զարգացման ծրագիր, և այս տեսակետից ես ուզում եմ ասեմ, որ մենք երեխաների ճանաչողական զարգացման կենտրոն ենք ուզում բացենք, այսինքն մի կենտրոն, որը զբաղվի երեխաների զարգացման խնդիրներով։ Կազմակերպության աշխատակիցներին Լոռու մարզպետի կողմից հանձնվեց 5 շնորհակալագրեր մարդասիրական ծրագրերի իրականացման գործում դրսևորած ակտիվ գործունեության և գնահատելի ավանդի համար։ Կազմակերպության տնօրենը շնորհակալագիր հանձնեց մարզի ղեկավարին իրենց նախաձեռնություններին մշտապես աջակից լինելու գործում։ Շնորհակալագիր հանձնվեց նաև աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանին։ Մարգարիտա Շահվերդյանի կողմից շնորհակալագրեր հանձնվեցին նաև այն կառույցներին, ովքեր առավոտի հետ են ու առավոտի կողքին։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ մարզական անցուդարձից։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժինն ամփոփել է կատարած աշխատանքներն ու առաջիկա անելիքները։ Ինչպիսի հաջողություններ ունեն վանաձորցի մարզիկները համայնքային առաջնություններում և ինչ ակնկալել Եվրոպայի առաջնությունների մասնակցությունից։ Ընթացիկ տարվա մայիս-հունիս ամիսների ընթացքում համաձայն Վանաձորի քաղաքապետարանի մարզական միջոցառումների օրացուցային պլանի անց են կացվել մրցաշարեր և բաց առաջնություններ մենապայքարային 5 մարզաձևերից, այնը բռնցքամարտ, ըմշամարտ, ծամբո, ջուդո և ծանրամարտ։ Ապրիլ ամսից մեկնարկել էր այս մրցաշարերը, ասել որ բավականին ակտիվ մասնակցություն եղավ բոլոր մարզաձևերում, էլ մասնակցեցին մոտ 700-ից ավելի պատանի մարզիկներ, որոնք բոլորը խրախուսվեցին քաղաքապետարանի կողմից պատվոգրերով և մրցանակներով։ Վանաձորում անցկացվեց սպորտային մարմնամարզության առաջնություն, որին մասնակցեցին նաև հյուրեր Վրաստանի Բաթումի քաղաքից։ Համայնքային առաջնություններից բացի վանաձորցի մարզիկները մասնակցեցին նաև Եվրոպայի աշխարհի կապաթի առաջնությունների, բռնցքամարտից, սամբոից և այլն։ Ասեմ, որ սամբիստներ Տիգրան Կիրակոսյանը, Արսեն Ղազարյանը Եվրոպայի առաջնությունից վերադարձան արծաթե և բրոնզե մեդալով,
Մայիս ամսին Տիգրան Կիրակոսյանը նվաճեց արդեն երկրորդ անգամ աշխարհի գավաթը Կազանում կայացած աշխարհի առաջնությանը սամբոյից։ Անցյալ ամիսներին ունեցանք ուրեմն խուլ համրերի շամարտի աշխարհի առաջնության հաղթող և ուրախություն մեզ բոլորիս, մեր քաղաքը նույնպես Ռիո 2016-ին կունենա իր մասնակիցը, ուրեմն մեր ատլետ Լիլիթ Հարությունյանը ուրեմն ձեռք բերեց օլիմպիադային մասնակցելու վարկանիշ, ուրախություն բոլորիս, հույսով ենք, որ լավ կմասնակցի, լավ մասնակցությունով ետ կվերադառնա։ Եվրոպայի առաջնությանը բրոնզկամարտիկներից ունեցել են երկու մասնակից, որոնք ցավոք լավ չեն հանդես եկել առաջնություններում, նշեց Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը։ 4 տարեկանի խմբերում անցկացվել մարզական ընտանիք մրցույթի համայնքային փուլը, հունիսի 21-ին հաղթողները կմասնակցեն մարզային փուլին։ Հույսով ենք, որ մեր քաղաքի ինտրանիները մարզային առաջնությանը նույնպես լավ կմասնակցեն և եզրափակիչ փուլը, որը կայանալու է արդեն ծաղկաձորում, հանրապետության մակարդակով։ Հույսով ենք, որ այդտեղից նույնպես հաղթանակով կվերադառնան։ Ներկայումս ընթանում է քաղաքի շախմատի առաջնությունը, որին մասնակցում է շուրջ 150 շախմատիստ։ Առաջիկա ամիսների ընթացքում նախատեսվում է իրականացնել լողի, հուսակավատ բակային ֆուտբոլի առաջնություններ, օլիմպիական օրվան նվիրված այլ միջոցառումներ նաև հաշմանդամ մարզիկների համար։ Իսկ հոկտեմբեր ամսից սկսած կլինեն խաղային մարզաձևերի առաջնություններ՝ վոլեյբոլից, բասկետբոլից, կապով են տարվա արդյունքները։ Առաջիկայում սպասվում է պատանիների Եվրոպայի առաջնությունը։ Մեր մարզիկներից ակնկալիքները մեծ են, հավելեց Գևորգ Մացակյանը։ 3 օր առաջ ուրեմն մեր Հովհաննես Մաղաքյանը հունարոմյական ոճից Բաթումում անցկացված խոշոր միջազգային մրցաշարում հաղթող է ճանաչվել և մասնակցելու է Եվրոպայի առաջնությանը։ Հուսով ենք, մեծ հույսեր ենք կապում Հովհաննես Մաղաքյանի հետ, հուսով ենք, որ նա անպայման պետք է որ մրցանակային տեղով վերադառնա այդ Եվրոպայի առաջնություններից։ Հերմինե Յավրյան, Մհերթ Ադևոսյան, Մոլորակ։ Անցած 4 օրերի ընթացքում հորդառատ անձրևը Լոռու մարզի տարբեր համայնքներում ավերատությունների պատճառ է դարձել։ Արտակարգ դեպքերի ընդհանրական պատկերը ներկայացնում է Վաչե Մատինյանը։ 911-ի օրագիրն է հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Վերջին օրերին մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Ասկի Կորխմասյանի հետ։ Բարև ձեզ, կներկայացնեք ճգնաժամային կառավարման կենտրոնը քանի հեռախոսազանգ է ստացել և ինչ բնույթի հեռախոսազանգն է եղել։ Բարև ձեզ, ուրեմն նշեմ, որ հունիսի 14-ից 18-ը ընկած ժամանակահատվածում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 430 հեռախոսազանգ, գրանցվել է 8 դեպք։ Խոսեմ դեպքերի մասին, դեպքերից մեկը ուրեմն գրանցվել է հունիսի 14-ին, մեզ մոտ ահազանգ է գրանցվել, որ Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին Սատանի կամուրջ կոչվող հատվածում այրվում է ավտոմեքենա։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ, ավտոմեքենան այրվել է ամբողջությամբ, զոհեր և տուժածներ չկան։ Մյուս դեպքը գրում է կենցաղային բնույթ։ Նշեմ, որ վերջին 3 օրերին տեղած հորդառատ անձրևները մեզ անհետևանք չթողեցին և այդ օրերին մեզ մոտ գրանցվել են, ստացվել են բազմաթիվ զանգեր կապված անձրևների հետ և դրանց հետևանքների հետ։ Խոսեմ դրանցից մի քանիսի մասին, ուրեմն Սարչապետ համայնքի գյուղապետ Բարոյանից տեղեկատվություն է ստացվել այն մասին, որ հորդ անձրևների պատճառով գյուղամիջյան 4 կամուրջ և մի քանի ճանապարհներ վնասվել են։ Պարզվել է, որ օրվա ընթացքում տեղացած հորդառատ անձրևների պատճառով ուրեմն Սարչապետ գյուղի առաջին փողոցում փլուզվել է 4 կամուրջ, վնասվել է գազատար խողովակը մոտ 15 մետր, արմատախիլ է եղել մեկ ծառ, ջրալցվել է բնակիչներից մեկի տան բակը, ինչպես նաև մեկ այլ բնակչի տան նկուղը։ Ստեղ էլ չարու աշկա, մգատի ինչով դեղով տավինք։ Thank you.
Հորդարատ անձրևների հետ կապված այլ ահազանգը առնչվում էր Թումանյանի տարածաշրջանի հետ, ահազանգը ստացվել է Ալավերդի քաղաքից, որ ուրեմն մի շարք բանուկ փողոցներ ողողված են սելավաճիրերով, որը խաթարում է ընդհանուր երթևեկությանը։ Եվ մյուս ահազանգը ուրեմն գրանցվել է Գուգարքի տարածաշրջանի ուրեմն Եղեգնուտ գյուղում, կրկին հորդարատ անձրևները ողողել էին ընդհանուր ճանապարհները, ինչպես նաև վնասել են մի շարք սելավատարեր։ Մյուս դեպքի մասին եմ ուզում խոսել, ուրեմն դա գրանցվել է հունիսի 17-ին, ահազանգ է ստացվել, որ ուրեմն Գուգարքի տարածաշրջանի Քարաբերդ գյուղի Քյով խալխ կոչվող հանդամասում այրվում է բնակելի տնակ, անմիջապես դեպքի վայր է մեկնել երկու մարտական հաշվարկ, և պարզվել է, որ ուրեմն այրվում է ոչ թե բնակելի տուն, այլ ինքնաշեն խորդանոց, այն այրվել է ամբողջությամբ գույքով հանդերձ, և նշենք կարևորը, որ ձեր և տուշածներ չկան։ Մյուս դեպքը գրանցվել է կրկին հունիսի 17-ին, ուրեմն մեզ մոտ ահազանգ է գրանցվել, որ Վահագնի անտառամուտ ավտոճանապարհի, միջամայնքային ավտոճանապարհում, ավտոճանապարհին առկա է փլվածք, և երթևեկությունը խաթարված է։ Պարզվել է, որ այո, փլվածքը իրականում տեղի ունեցել, սակայն հենց գյուղի տարածքում փլվել է տեղի ունեցել ավտոճանապարհի փլվածք մոտ 10 մետր երկարությամբ և 20 մետր խորությամբ, ինչևիցե չի խանգարել ընդհանուր երթևեկությանը։ Եվ մյուս դեպքը ուրեմն ստացվել է այսօր մեզ մոտ, այն կրում էր կրկին կենցաղային բնույթի կանչ, անհանգստությունը նրանում էր կանում, որ քաղաքացին, մեր 7-ամյա տղան չէր արձագանքում դրան թակոցներին, դուրը բացվել է և պարզվել է, որ երեխան ընդամենը քնած էր, զոհեր և տուժածներ չկան։ Շնորհակալություն, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Տեղափոխվենք Տաշիրի տարածաշրջան, այստեղ նշվել է Կարճադոշի ավանդական տոնը։ Գուգարաստեմի առաջնորդի ձեռամբ վերաուծվել է Սուրբ Ստեփանոս նախավկայի եկեղեցին։ Մանրամասները տեսանյութում։ Հանուն հոր և որդվո և հոգույն սրբո ամեն, հայրն է, որ հերմինս ես, սուրբ եմիցի անունքո, և ես է արքայթյուքո, եմիցի գամքո, որպես հերմինս և հերգրին, հսաց մեր հանապասոր, ուր մեզ այսոր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեր թողունք մելոց պարտաբանած, և մի տանիրս մեզի գործություն, այլ պրգյաս մեզի չարել, զիքոյ է արկայություն և զորություն և պար ավիդյանս ամեն։ Պատմական Գուգարաստեմի առաջնորդ Տերսեբու արքեպիսկոպոս Չուլջյանը այսպես անվանեց իրադարձությունը, որին ներկա են Լեռնահովիտ համայնքի բնակիչներն ու հյուրեր Հայաստանի տարբեր անկյուններից։ Թեմի առաջնորդի ձեռամբ վերաուծվեց Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին, ավելի քան մեկ դար կիսավեր կանգուն մնացած, բայց որպես աղոթատեղի չծառայող եկեղեցու վերաուծումը համայնքի բնակիչների համար սպասված էր։ Աստվածային սուրցևանով։
Եկեղեցին վերակառուցվել է Կարապետյանների ընտանիքի ջանքերով, բարերարությունը ստանձնել է Սարգիս Կարապետյանը, ով թոռների Կարեն Կարապետյանի որդիներ Նարեկ և Վահե Կարապետյանների հետերի եկել Օծման արարողությանը։ Կարապետյանների գերդաստանի բարերարությունները սահման չունեն, արքեպիսկոպոս Չուլջյանը օրհնեց բարերարների ընտանիքը Սարգիս Կարապետյանի գլխավորությամբ, սրբազանը նաև խորհրդանշական նվեր ու օրհնության գիր հանձնեց Սարգիս Կարապետյանին։ Սիրելի հայրիկ, Աստված օրհնի քեզ, շարունակ տեսնես բդուղը այն բարիկների, որ քո որդիներն ու քո թոռները ցանում են, և աչքդ երբեք հետևի չմնա, և երբեք չարցունքոտվեն աչքդ, քանզի այնքան ես ցանում, որ չենք հասնում հավաքել։ Աստված օրհնի քեզ, մեզանից անբագաստ ես, Վահե ջան, Աստված օրհնի քեզ և բոլոր քո եղբայրներին ու պապի բոլոր թոռներին, և ընդունեք այս փոքրիկ սրբապատկերը մեր կողմից ձեզ այս օրվա հիշատակի առջև։ Գիրօրության ազգային բարերար Հիար Սարգիս Կարապետյանին Լեռնաովիտ գյուղի Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու վերակառուցման առիթով, թե միս հոգևոր դասի և հավատացյալների անունից ևս մեկ անգամ ընդունեք մեր խորին երախտագիտությունն ու շնորհակալությունը ընտանեկան երջանկության և աստվածահաճոյ գործերի իրականացման սրտագին մաղթանքներով։ Հավատում ենք, որ այս հիշարժան իրադարձությունը նորանոր հաջողությունների և օրնաբեր գործերի դռներ կբացի ձեր և ձեր պատվարժան ու արատաձեռն որդիների ու թոռների առջև։ Մեզ պակասում է աղոթքը, միմյանց նկատմամբ պետք է սիրով լցվել, իր խոսքում նշում է մարզի հոգևոր առաջնորդը, պատարակին հաջորդում է Գուգարած թեմի առաջնորդի խոսքը, բացի օրհնությունը արքեպիսկոպոս Չուլջյանը հորդորներով է հանդես գալիս։ Եթե դու ասում ես աստվածասեր ես, աստվածապաշտ ես, ուրեմն Աստծո պատկերը մարդու մեջ է, ձեզանից յուրաքանչյուրի մեջ Աստծո պատկերն է, և եթե ես քեզ չեմ սիրում, ուրեմն բնական է հեռավոր Աստծուն երբեք սիրել չեմ կարող, ուրեմն Աստծուն սիրելու համար իմ սիրտը քո սրտի միջով պետք է հասնի, որ հասնեմ ես հեռավոր Աստծուն։ Ամենակարճ ճանապարհը Աստծուն սիրելու, մարդ սիրելու մեջ է, ահավասիկ այդ օրինակը, որ մեզ տալիս եք դուք սիրելի ժողովուրդ, սիրելով դուք իրար, սիրում եք մեզ եկեղեցականներից, սիրում եք մեր պետական, ազգային, բարերարներին ու գործիչներին, սիրում եք մեր զինվորին, սիրում եք մեր մտավորականին, բժշկին ու ամենքին։ Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին այսուհետ նախկին տեսքով իր հարկի տակ կընդունի բոլոր ուխտավորներին, շինարարի խոսքով ամեն բան արվել է, որպեսի եկեղեցու ոչ մի քար անգամ սխալ չդրվի։ Հիմնական տեսքը պահպանվել է, ոչ մի բան չի փոխվել, ավելի ամրացված է։ Եկեղեցին ինքան կարևոր է մեզ համար, ինչքան զինվորը դիրքերում, զինվորը մարմին է պահպանում, իսկ եկեղեցին մեր հոգին է պահպանում, հոգին հայ է դարձնում, հոգին հավատացյալ է դարձնում, հոգով ենք, որ մեր ապրում ենք և շնչում մեր երեխաներին էլ մեր հոգով դաստիրակում ենք, Աստծու շնորհքով դաստիրակում ենք։ Այս բարերարը, որ վերանորոգել է այս եկեղեցին, նա արժանանալու է այն մեծ փառքին, որ տիրացել է նախավկա Ստեփանոս Սարգսակյանը, թող փառք ու պատիվ լինի մեր Աստծուն։ Հիմա դարձավ մարդաշատ, մարդիկ գալիս են տարբեր գյուղերի շրջաններից, որպեսզի Աստծուց իրենց բարի ցանկությունները խնդրեն։ Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու Օծման արարողությունը համընկել էր ևս մեկ արդեն ավանդական տոնի հետ, լեռնահովիտցիների ու հյուրերի համար հաջորդ կանգառը Սուրբ Սարգիս եկեղեցին էր, որի շուրջը ամեն տարի համախմբվում են տարբեր երազանքներով ու ցանկություններով ուխտավորներ, կարճադոշի օր տոնակատարության մեկնարկը ևս տրվում է Գուգարած թեմի առաջնորդի օրհնությամբ։
շնորհավորելով բոլոր ուխտավորներին, Սարգիս Կարապետյանը մաղթեց, որ կատարվեն ամենանվիրական իղձերը։ Խոսելով արդեն իր ցանկություններից, Կարապետյանը նշեց, որ ուխտի է եկել խաղաղության ակնկալիքով։ Նախ ես շնորհում եմ բոլոր ուխտավորներին, թող իկատարածվի բոլորի ցանկությունները, այս ուխտը, որ թորսը կառուցել Վահե Կարապետյանը, կառուցել է նրա համար, որ մեր ուխտավորները կան իրենց ցանկությունները հայտնեն, կապած դրա հետ միասին, թող նրանց բոլոր ցանկությունները իրագործվի։ Ես միայն մի ցանկություն ունեի, որ մեր ազգը, մեր ժողովուրդը ապրի խաղաղ, պարզ երկնքի տակ ոչ մի մայր արցունք չթափի իր որդու կորստի համար։ Թող աշխարհի խաղաղություն լինի, ես չեմ ասում մեր տարածքը մենակ, ամբողջ աշխարհի խաղաղություն լինի, մարդիկ ապրեն երջանիկ, արարեն, ստեղծեն, իրար հարգեն, սիրեն, միայն հարգանքով, սերով կարելի է դժվարությունները հաղթահարել։ Ես մեր ժողովրդին ցանկանում եմ, որ բոլորը միակամ լինեն, փոխադարձ հարգանք վայելեն իրար նկատմամբ և օգնեն նեղնած հասարակության անդամին։ Մեր ավանդական կարճադոշի օր կոչվող տոնն է, որը 95 թվականից տոնվում է և կապված է Սուրբ Ստեփանոս նախավգայի հիշատակի հետ, որը ըստ բավականին լուրջ տվյալների հենց այս սարի վրա է ապրել, Մենաստանը այստեղ է եղել։ Ուխտավորները խաչը համբուրելուց հետո մոմ են վառում ու մասնակիցը դառնում տոնական հագեցած միջոցառմանը, որին էլ հաջորդում է մատաղի օրհնությունն ու հյուրասիրությունը, մի խոսքով ավանդական տոն լի բազմաթիվ անակնկալներով։ Տաշիր գրուպի կողմից նաև պատվոգրեր են հանձնվում մի շարք կառույցների ու անհատների, այդ թվում Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությանը, մարզի հասարակական, քաղաքական, մշակութային և հոգևոր կյանքի օպերատիվ և օբյեկտիվ լուսաբանման համար։ Աշխարհին խաղաղություն, այդքան բան, բալեկի հետ լինի, թորների հետ։ Միշտ լինի խաղաղություն ու շնորհավորում եմ ես ամենին, կարճադոշի տոնը, և ցանկանում եմ ամենին լավ բաներ։ Այսօրվա տոնը թող շնորհավոր լինի։ Եկել եմ, որ բոլոր մեր ջահելների իղձերը կատարվի։ Մեր զորքին էլ առողջություն եղնի, հաջողություն եղնի և ամբողջ հայ ժողովրդին։ Աշխարհին խաղաղություն, լավ ապրեն, ժողովուրդ լիություն եղնի։ Աստծո հետ խնդրում եմ, որ մեր զինվորները, մեր երեխաները, մեր բարեկամները, հարազատները լավ ապրեն։ Այսպիսով պատմություն դարձավ ևս մեկ տոնական ու նաև պատմական արարողություն։ Նախաձեռնողները տեղեկացնում են, որ այսուհետ կարճադոշի օր տոնակատարությունը կնշվի յուրաքանչյուր հուլիս ամսվա երկրորդ կիրակի օրը։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Ալեն Ավակյան, Մոլորակ, Լեռնահովիտ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Եղանակային կանխատեսումների մասին կխոսի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան գիրակի։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի մինչև 21 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 11, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 16, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 11, ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 13, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Մարզկենտրոն գիշերը սպասվում է 14, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 16, ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչ եղանակ է սպասվում վաղը։
Հանրապետության տարածքում հունիսի 19-ից 20-ը գիշերը և օրվա երկրորդ կեսին շրջանների զգալի մասում, 21-ից 23-ը հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հունիսի 20-ից 22-ը աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Երևանում հունիսի 19-ից 20-ը գիշերը և օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, հունիսի 21-ից 23-ը երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, անձրևի հավանականությունը փոքր է։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, շփտացեք հաճախ, ցտեսություն։